Media Max'a ներկայացնում է։ Երևան ներկայացնում է։ Այսօրվա մեր հերոսը Երևանի նախկին կենտրոնական հանրախանութն է, կամ բոլորի շատ հայտնի մանկական աշխարհը։ Այստեղով անցնելիս շատ դժվար էր ներս չմտնել, այնքան մեծ էր գայթակղությունը։ Անգամ եթե գնումներ անելու որևէ անհրաժեշտություն չկար, անգամ եթե գումար չկար։ Շենքի նախագծի առաջին տարբերակը կոնստրուկտիվիստական էր, իսկ երկրորդը սոցրեալիզմի ոճով էր մշակված, ձևով ազգային, բովանդակությամբ սոցիալիստական։ Դա Իոսիֆ Ստալինի բանաձևն էր։ Շենքը հեղինակել են 4 ճարտարապետներ՝ Միքայել Մազմանյանը, Գևորգ Քոչարը, Արսեն Ահարոնյանը և Հովհաննես Մարգարյանը։ Բոլորն էլ մոլի կոնստրուկտիվիստների համբավում էին։ Շինարարությունը սկսվեց 1935 թվականին և տևեց 2 տարի։ 1937 թվականին հանրախանութը արդեն շահագործվում էր։ Մանկական աշխարհ անվանումն այն ստացավ շատ ավելի ուշ, 80-ական թվականներին։ Արխիվային փաստաթղթերը վկայում են, որ 1937 թվականին հանրախանութի տարեկան ապրանքաշրջանառության պլանը կազմում էր 6 միլիոն ռուբլի նոր փողով։ 1970 թվականին այդ պլանն արդեն 40 միլիոն ռուբլի էր։ Հանրախանութն ուներ 650 աշխատակից, որոնցից 400-ը զբաղվում էին զուտ առևտրով։ Նախկինում խանութները այնքան քիչ էին, որ մարդիկ ապրանքները հիմնականում գնում էին կենտրոնական հանրախանութից։ Լավ ապրանքները տակից էին գնում, այն էլ բավականին թանկ գնով։ Հատկապես պահանջարկ ունեին բուլղարական, ռումինական, չեխական կոշիկներն ու սպասքը, և դրանցից առավել հայտնի էր չեխական ճենապակին։ Սիրելով Երևանը ընդհանրապես, ամեն մեկ ուներ իր փոքրիկ Երևանը և իր իսկ հյուրերին փորձում էր դա ներկայացնել։ Ես ուրախ կլինեմ, եթե այսօրվա մեր սերունդը ունենա նույնն է, ինչ որ ունեցել ենք մենք ժամանակին, ունենալով իր Երևանը։ Ես շատ լավ հասկանում եմ, որ մեր սերունդը միգուցե չկարողացավ մինչև վերջ պահել ու փոխանցումը հաջորդ սերունդին ոչ ամենագեղեցիկ տեսքով իրեն քաղաքը, ինչպեսին կարող է լիներ, բայց համենայն դեպս։ Ու գոնե ինձ համար այդպիսի ջերմ անկյուններից մեկը հանրախանութն է, մանկական հանրախանութը, որովհետև մենք այն ժամանակ բնակվում էինք բավականին մոտ հանրախանութին ու շատ հաճախ էինք լինում։ Ու անգամ երբ որ արդեն մի փոքր մեծացա, արդեն ընկերներով էլ ենք վազում հանրախանութ, որովհետև միակ տեղն էր այն ժամանակ, որտեղ կարելի էր տեսնել խաղալիքների այդպիսի բազմազանություն, հագուստի այդպիսի բազմազանություն, ու այսօրվա սերնդի աչքով բազմազանություն դա դժվար է անվանել իհարկե։ Երկրորդ հարկում գտնվում էր Մոսկվա ռեստորան։ Այնտեղ սիրում էին այցելել անվանի մտավորականներ։ Մշտական այցելուներից էին Վահրամ Փապազյանն ու Ավետիք Իսահակյանը։ Այնուհետև ռեստորանի փոխարեն սրճարան բացվեց։ Մարդիկ պաղպաղակ ու թխվածք էին վերցնում ու մեծ պատուհաններից հետևում փողոցի անցուդարձին։ 1930-ականների վերջում հանրախանութի օծանելիքի բաժնում Բելա անունով մի գեղեցիկ կին էր աշխատում։ Քաղաքի տղամարդիկ հատուկ գալիս էին հանրախանութ նրան տեսնելու համար։ Մի անգամ Բելային նկատեց նաև Ավետիք Իսահակյանը և որոշեց, որ նա կատարյալ կին կարող է լինել իր որդու համար։ Զարմանալին այն է, որ որոշ ժամանակ անց այդպես էլ եղավ. Բելան և Իսահակյանի որդին ամուսնացան։ Ես շատ լավ հիշում եմ, հավատացեք, մինչև այս շատ լավ հիշում եմ, երևի որ տեսնեմ էլ կճանաչեմ, դեմքեր են վաճառողները, որոնք ընդունում էին իրենց հյուրերին։ Տվյալ դեպքում երեխաներն, այ գիտեք, այն ջերմությունը, որը մենք ստանում ենք իրենցից։ Հաճախ իրենք գիտեն, որ բալիկներ են եկել են միայն նայելու են, այսինքն ոչինչ չեն գնելու, բայց երևի թե դա էլ իրենց չէր հետաքրում, իրենց էլ էր հետաքրում, շփումը մեզ հետ։ Այսօր դժվար է պատկերացնել, որ հանրախանութի շենքում մանկապարտեզ կար, որտեղ հիմնականում հաճախում էին աշխատակիցների երեխաները։ Ինչպես և ամենուր, այստեղ առատորեն ներկայացված էին Ստալինի և այլ խորհրդային ղեկավարների դիմանկարները։ Դրանք ամենուր էին
անգամ երեխաների ննջասենյակներում։ Հանրախանութի հետ կապված զավեշտալի ու խորհրդավոր պատմություններ էլ կան։ Դրանցից մեկը կարելի է ներառել ամենահնարամիտ հանցագործությունների շտեմարանում։ 50-ականների սկզբներին ունիվերմագում գողություն էր կատարվել։ Գողերին հաջողվել էր գիշերը մնալ հանրախանութում։ Նրանք հավաքել էին իրենց հավանած ապրանքները և թաքնվել կահույքի բաժնում դրված պահարանը։ Իսկ առավոտյան, խանութը բացվելուց անմիջապես հետո, եկել էին նրանց հանցակիցները և արագ գնել այդ պահարանը։ Այդ դեպքից հետո գիշերները ունիվերմագում սկսեցին հատուկ վարժեցված շներ բաց թողնել։ Իհարկե գիշերվա ընթացքում նրանք որոշակի վնաս հասցնում էին, սակայն հատուկ ֆոնդ կար, որը փակում էր հասցված վնասները։ Ունիվերմագը ուներ իր հերոսները։ Այնտեղ էին ջեպտինները, հայտնի ջեպտիններ կային երեք հոգի։ Կար նաև Ջեմսը, որը գժվել էր կնոջ դավաճանության պատճառով, ընդ որում Ջեմսը պոլիտեխնիկական ինստիտուտը ավարտել էր գերազանց գնահատականներով։ Նա ունիվերմագի մուտքի առջև ամեն առավոտյան անցնելուց տեսնում էր, որ օդում մենամարտում էր, իրեն պատկերացնում էր Թայսոնի դերում։ Ունիվերմագին մտերիմ դեմք էր նաև միլիցա Անդրեյը, որը հին երևանցիները լավ գիշեն։ Անդրեյը ընդհանրապես մարդկանց ոչ թե բռնում տանում էր միլիցայություն, այլ նրանց իր խրատներով ճիշտ ուղղության վրա էր դնում։ Հայրս պատմում էր, որ Անդրեյը բեղերը ոլորացնելով գալիս էր, գոռալով «Փախեք, Անդրեյն է գալիս»։ Իր պատմության ընթացքում շենքը երկու անգամ հրդեհվել է։ Առաջին անգամ դա պատահեց 1956 թվականին։ Կրակը ուժեղ չէր և հաջողվեց արագ մարել այն։ Իսկ երկրորդ անգամ 1995-ին կրակը բռնկվեց երրորդ հարկում և արագ տարածվեց։ Ահազանգից հետո դեպքի վայր էին ժամանել մարտական հերթապահություն իրականացնող Երևանի բոլոր հրշեջ բրիգադները։ Չնայած դրան մարման աշխատանքները երկար տևեցին, քանի որ ջրի հիմնական մայրուղում ճնշումը ցածր էր, և հրշեջները ստիպված էին օգտագործել միայն իրենց հետ բերված ջուրը, որի պաշարները սահմանափակ էին։ Արդյունքում կրակը հաջողվեց մարել միայն 12 ժամ անց, առավոտյան, երբ երրորդ հարկը ամբողջությամբ արդեն այրվել էր։ Մանկական աշխարհը հանրախանութ լինելուց բացի նաև իսկական հանրային վայր էր, որն ապրում էր իր ուրույն կյանքով։ Երեխաները հատկապես սիրում էին առաջին հարկում տեղադրված խաղային ավտոմատները ու մշտապես հերթ էին կանգնում մարսկոյ բոյ խաղալու համար։ Իդեպ ճգնաժամի տարիներին այստեղ մի մարդ էր կանգնում, որ բոլոր բնակիչներին որոշակի գումարի դիմաց պատմում էր հեռուստասերիալների բովանդակությունը։ Չգիտեմ, թե որքան ճշգրիտ էր նա արտահայտում իր տեսածը, բայց մարդիկ սիրով վճարում էին դրա համար։ Հանրախանութում կար մի հատված, որը մագնիսի պես ձգում էր երեխաներին, հատկապես տղաներին։ Դա առաջին հարկի վերջնամասում տեղակայված սպորտային բաժինն էր։ Թեև նրա տեսականին այնքան էլ հարուստ չէր ու լավ ապրանքը կրկին տակից էր վաճառվում, երեխաների համար այստեղ գալը մի յուրահատուկ ծիսակատարություն էր։ Երբ Բաքուն ֆուտբոլ խաղալիս ֆուտբոլի գնդակը հերթական անգամ պայթում էր, մենք ծրվում էինք տներով, խափում էինք ծնողներին, որ բոլոր դասերը արդեն վաղուց արված են, փոխընտրում և վազում մանկական աշխարհ նոր գնդակ գնելու։ Բացի հիմնական մուտքից, մանկական աշխարհ ուներ մուտք նաև Արամի փողոցից, այսպես ասած սեյֆ մուտքից, և մեզ համար պահակների արգելքը հաղթահարելը պատվաբեր էր, և միշտ նախընտրում էինք այդտեղից մտնել։ Երբ մենք արդեն սպորտային բաժնում էինք, սկսվում էր գնդակ ընտրելու երկարատև ու բարդ գործընթացը, քանի որ այն ժամանակ կային երկու տիպի հիմնականում գնդակներ, 9 և 20 ռուբլանոց։ 9 ռուբլանոցները սովորաբար ինչ-որ ձվանման գնդակներ էին լինում, բայց մեր գումարը միշտ հերիքում էր հենց այդ գնդակներին, քանի որ այսօր էինք միշտ ցանկանում խաղալ և այդ ցանկությունը միշտ հաղթում էր։ Նայի ձուչը լինի, նայի կարերը նորմալ լինեն, ամեն կողմից հնչում էր և սովորաբար վաճառողները մեզ արդեն դուրս էին հրավիրում խանութից, քանի որ մեծ աղմուկ էինք բարձրացնում։ Երբ մի մասը տղաների զբաղված էր գնդակի ընտրությամբ, մյուսները ուսումնասիրում էին խանութում եղած մյուս ապրանքները, և շատ լավ հիշում եմ, որ ինձ հատկապես հետաքրքրում էին, չգիտեմ ինչու, հոկեյի մահակները ու դահուկները, չնայած երբեք դրանցից այդ տարիքում չեմ օգտվել։ ֆրանսիական
չի կարելի պատկերացնել ունիվերման գարանց Կարաբալայի, ընդ որում Կարաբալան հիմնականում զբոսնել է ունիվերմակի մոտակայքում կողքում գտնվող Կովկաս ռեստորանում։ Եթե Կարաբալայի արձանը հիմա քաղաքում մանր գալ եւ վերջի վերջո գտավ իր տեղը ունիվերմակի մոտ, դա բնական է։ Հայրս պատմում էր, որ Կովկաս ռեստորանում երբ նստած էին լինում, Կարաբալան մոտիկանում էր եւ երբ գարուն էր, գարնան այդ փոքրիկ վարունգներն էր տալիս եւ մի բաժակ օղի խմելով հեռանում, շարունակում իր ծաղիկների գործը։ Կարաբալային նկարելը շատ դժվար էր եւ նա իր կրտսեր ընկերոջ հետ որոշում էր լուսանկարել։ Եվ լուսանկարման պրոցեսում միլիցոնիերը մոտիկանում է, որ իրանք չունեք լուսանկարելու, նրանք չեն հաշվում Կարաբալային որպես ծաղկավաճառ, այլ հաշվում են Մուրացկան, Սովետական Հայաստանում Մուրացկան չկա։ Վիճաբանության պատճառով վերջում երկուսով հայտնում են միլիցայությունում, բայց Փարքաստո Խանոյանը գնում է օգնում է դուրս են գալիս։ Նա ապրում էր հենց հանրախանութի պահեստում։ Մի օր այնտեղ պետք է ստուգումներ իրականացվեին, և տնօրենը Կարաբալային ասաց, որ մի քանի օրով ազատի պահեստը։ Ցուրտ օրեր էին։ Կարաբալան ցրտահարվեց ու մահացավ հենց հանրախանութի դռների մոտ։ Երևանում Կարաբալայի հուշարձան չկա։ Իսկ ինչու չլինի։ Սկանդինավյան երկրներում հոգան ծխնելույս մաքրողի հրշեջի հուշարձաններ։ 1983 թվականին, երբ նկարահանվում էր Երևանյան երազողներ ֆիլմը, Կարաբալայի արձանի մասին կարելի էր միայն երազել։ Սակայն ժամանակները փոխվում են, եւ 90-ականների վերջում Երևանում բացվեց Լևոն Թոքմաջյանի հեղինակած Կարաբալայի արձանը։ Սկզբում այն տեղադրվեց հանրախանութի գաստրոնոմի մուտքի մոտ, հետո տեղափոխվեց հյուսիսային պողոտա, որտեղ մնաց մի քանի տարի, եւ հիմա վերվել է այստեղ։ Ու թեև այսօր Կարաբալայի արձանը կրկին գտնվում է Կարաբալայի մշտական բնակության վայրում հանրախանութի մոտ, սակայն կարծում եմ, սա եւս լավագույն տեղը չէ։ երկու թվականին կենտրոնական հանրախանութի շենքը փոփոխությունների ենթարկվեց, ավելացվեց 4-րդ հարկը և բուրգը։ Այդ փոփոխությունները միանշանակ չընդունվեցին ճարտարապետների ժառանգների կողմից։ Նրանք պնդում էին, որ փոփոխությունները պետք է համաձայնեցվեին իրենց հետ, ինչը տեղի չունեցավ։ Այսօր այս պատմական շենքում ընթանում են շինարարական աշխատանքներ։ Ասում են, որ շենքի սեփականատերը Ռուսաստանի հայերի միության նախագահ Արա Աբրահամյանն է։ Պետական մարմիններից շենքի կարգավիճակի մասին տեղեկություններ ստանալու մեր փորձերը ապարդյուն էին։ Երևանի քաղաքապետարանում խորհուրդ տվեցին դիմել պետական գույքի կառավարման վարչություն, այնտեղից էլ դատական ակտերի հարկադիր կատարման ծառայություն։ Արդյունքում հստակ բան չասացին նշված կառույցներից և ոչ մեկում։ Ու քանի դեռ շենքի ներկան ու ապագան հայտնի չեն, մեզ մնում է միայն վերհիշել կենտրոնական հանրախանութի անցյալը։ Այսօր մեր խանութներում լիություն է, տակից որևէ ապրանք գնելու անհրաժեշտություն չկա։ Բայց միևնույն է, մենք կարոտով ենք հիշում մանկական աշխարհը։ Չէ՞ որ այստեղից էինք նվերներ գնում, այստեղ ժամադրվում էինք, նոր մարդկանց հետ ծանոթանում։ Այդպես էր ձևավորվում մեր սիրելի քաղաքի միջավայրը։ Ինքնականներին